Ժամը 13-ն Open Media-ի ուղիղ եթերում Ռինյուս լրատվականը շարունակում է իր աշխատանքը, մենք աշխատում ենք հանուն Հայաստանի Հանրապետության, ես Անին եմ Զաքարյան, շատ բարի օր։ Շարմ էլ-Շեյխում վարչապետ Նիկոլ Փաշինյանը մասնակցում է Մերձավոր Արևելքի խաղաղության գագաթնաժողովին։ Նախորդին Փաշինյանը հանդիպել է Իլհամ Ալիևի հետ։ Կարճ զրույցի մասին պաշտոնական տեղեկատվություն չկա։ Միայն կադրերով երևում է, թե ինչպես է Պակիստանի նախագահը միանում զրույցին, գրկում Ալիևին եւ սեղմում Փաշինյանի ձեռքը։ Վարչապետը Թրամփի հետ է հանդիպել, նրանք միմյանց ձեռք են սեղմել ու մի քանի բառ փոխանակել։ Երևանում է ԵԱՀԿ գործող նախագահ Ֆինլանդիայի արտաքին գործերի նախարար Էլինա Վալտոնեն արտգործնախարարությունում նրան հյուրընկալել է գերատեսչության ղեկավար Արարատ Միրզոյանը։ Նախ կայացել է նրանց առանձնազրույցը, որին հաջորդել է ընդլայնված կազմով հանդիպումը, որին էլ հաջորդել է Արարատ Միրզոյանի եւ Էլինա Վալտոնենի համատեղ մամուլի ասուլիսը։ Բաքվում պահվող պատանդարված անձանց գերիների ազատ արձակման հարցով մենք իրականացնում ենք ամենօրյա աշխատանքը, ասուլիսի ընթացքում ասել է Արարատ Միրզոյանը։ Նա նշել է նաև, որ 3 ադրբեջանցի գործընկերների հետ խոսել է այդ թեմայով։ Նախ ուզում եմ միանգամից ասել, որ բնականաբար ԵԱՀԿ գործող նախագահողի այդ տարածաշրջան տեղի ունենում միանգամայն նոր հանգամանքներում, մեր տարածաշրջանի համար նշանակալի իրադարձությունների պայմաններում։ Իհարկե նախ եւ առաջ նկատի ունեմ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հաստատված խաղաղությունը օգոստոսի 8-ին խաղաղության գագաթնաժողովում Վաշինգտոնում տեղի ունեցած գագաթնաժողովը եւ ձեռք բերված պայմանավորվածությունները, համաձայնությունները մեր գործընկերներին ներկայացրել եմ մանրամասները, այդ թվում եւ պայմանագրի նախաստորագրումը, այդ թվում եւ սկզբունքները, որոնք ամրագրված են հռչակագրում եւ այդ թվում եւ սկզբունքները, որոնց շրջանակներում տեղի ունենալու ենթակառուցվածքների տրանսպորտային ենթակառուցվածքների ապաշրջափակումը։ Միացյալ Նահանգներում գտնվող պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը մասնակցել է միջազգային ցուցահանդեսի աշխատանքային այցի շրջանակում Վաշինգտոնում մասնակցել եմ AUSA միջազգային ցուցահանդեսի բացման հանդիսավոր արարողությանը, գրել է նախարարն իր տելեգրամյան ալիքում։ Արամուսում ամուսիններին սպանության մեջ կասկածվողը սպանությունից հետո եւս 2 հոգու է կյանքից զրկել ըստ Շամշյան Քոմի վերջին դեպքը տեղի է ունեցել Կոտայքի մարզի Զովաշեն գյուղի Դաշտամիջյան ճանապարհին, նա կրակոցներ է արձակել Զովունեցի 46-ամյա Վահե Մարտիրոսյանի եւ Երևանցի 44-ամյա Մարինե Հայրապետյանի ուղղությամբ, երկուսն էլ տեղում մահացել են։ Հիշեցնեմ, որ սպանության կասկածանքով հայտնաբերված եւ ձերբակալված կասկածյալը առավոտյան ինչ որ հարցերի շուրջ վիճել է իր հարևան ամուսինների հետ, այնուհետև նրանց գտել Արամուսի դաշտում գազար հավաքելիս, հրազենով զինված մոտեցել է նրանց, սպանել, ապա դիմել փախուստի։ Կասկածյալը Կոտայքի մարզի բնակիչ 61-ամյա տղամարդ է, որն իր զոհերի վրա կրակել էր իր անվամբ գրանցված որսորդական հրացանից։ Մեքսիկայում ջրհեղեղների զոհերի թիվը հասել է 64-ի, եւս 65 մարդ դեռևս անհայտ կորած է համարվում։ Գերմանիան պատրաստվում է 100 միլիոն եվրոից ավելի փող հատկացնել Գազայի հատվածի վերակառուցմանը օգնելու համար։ Գումարի չափը դեռ որոշված չէ, համենայն դեպս Գերմանիայի տնտեսական համագործակցության եւ զարգացման նախարար Ռեմ Ալաբալի Ռադովանը նշել է, որ այն կկազմի եռանիշ թիվ։ Ֆրանսիայի նախկին նախագահ Նիկոլա Սարկոզին հոկտեմբերի 21-ին կբանտարկվի, հաղորդում է Ֆրանս Պրես գործակալությունը։ Սարկոզին լիբիական գործով իր 5 տարվա ազատազրկումը կկրի Փարիզի նշանավոր Սանտե Բանտում։ Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկին հայտարարել է, որ ուրբաթ օրը կկարողանա ժամանել Վաշինգտոն եւ հանդիպել Միացյալ Նահանգների նախագահ Թրամփի հետ։ Զելենսկին պարզաբանել է, որ այցի հիմնական թեմաներն են օդային պաշտպանությունը եւ Ռուսաստանին հեռահար հարվածներ հասցնելու հնարավորությունները։ Խոսքն իհարկե Տոմահավք հրթիռների մասին է, որոնց տրամադրումը Կիևին ըստ Կրեմլի կտրուկ կվատթարացնի ռուս-ամերիկյան փխրուն հարաբերությունները։ Դիտենք ռեպորտաժը։ Ռուսական ուժերը արձակվել են Ուկրաինայի երկրորդ խոշորագույն քաղաքի Խարկովի վրա, օգտագործելով կառավարվող հրթիռներ, որոնք վնասել են հիվանդանոց եւ խափանել էլեկտրաէներգիայի մատակարարումը 30,000 սպառողների համար 3 շրջաններում, հայտնել են տեղական պաշտոնյաները։ Վերջին շաբաթներին ռուսական բանակը գրավել է Խարկովի եւ Դոնեցկի շրջանների 2 բնակավայրեր, իսկ Ուկրաինայի զորքերը հետ են մղել հարձակումները բազմաթիվ ճակատներում։ Կրեմլի խոսնակ Դմիտրի Պեսկովը եւ անվտանգության խորհրդի փոխնախագահ Դմիտրի Մեդվեդևը զգուշացրել են Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփին, որ Թոմահավք հրթիռների մատակարարումը Ուկրաինային կարող է հանգեցնել Միացյալ Նահանգների ուղղակի մասնակցության եւ վատ հետևանքների։
Գազայում մարդիկ փորձում են վերադառնալ սովորական կյանքին։ UNICEF-ը վերանորոգել է դեսալինացման գործարանը աղի ջրից մաքուր ջուր ստանալու համար։ Բնակիչները հավաքվում են այնտեղ խմելու ջուր վերցնելու։ Այդ գործարանը պատերազմի ժամանակ տեղափոխել էին հարավ։ Հիմա այն աշխատում է հրադադարի պայմանագրով գերիների փոխանակումից հետո։ UNICEF-ն ապահովել է բազմաթիվ բեռնատարներ ջուր, սնունդ եւ դեղեր տեղափոխելու համար։ Համասը ազատ է արձակել Գազայից ողջ մնացած վերջին իսրայելցի գերիներին հրադադարի պայմանագրով։ Իսրայելի բանակը հաստատել է, որ ստացել է բոլոր հաստատված գերիներին, իսկ Գազայում հազարավոր պաղեստինցիներ ընդունել են Իսրայելից ազատ արձակված շուրջ 2000 պաղեստինցի գերիներին։ Մադագասկարի նախագահ Անդրի Ռաձուելինայի նոր վարչապետ նշանակելու որոշումը չի հանգստացրել քաղաքացիական բողոքները։ Հոկտեմբերի 11-ին ցուցարարներին ուղեկցել է բանակը, իսկ Իրաքի Կապսատ ռազմական ստորաբաժանումը հայտարարել է երկրի զինված ուժերի հրամանատարությունը ստանձնելու մասին։ Ռաձուելինան կորցնելով բանակի կարևոր ստորաբաժանման աջակցությունը պլանավորում էր դիմել ազգին, սակայն օրվա կեսին հաղորդվել է, որ նա լքել է երկիրը ֆրանսիական ռազմական ինքնաթիռով Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի հետ պայմանավորվածության արդյունքում, ինչը հաստատել ընդդիմության առաջնորդ Սիտենի Ռադրիանա Սոլինյայկոն։ Ոսկու արժեքը հասել է ռեկորդային աստիճանի, Միացյալ Նահանգներ Չինաստան առևտրային լարվածության, տնտեսական անորոշության եւ պահանջարկի աճի պատճառով, իսկ Միացյալ Նահանգների տոկոսադրույքների իջեցման հեռանկարները լրացուցիչ օժանդակել են արծաթի գնաճին, որը նույնպես հասել է պատմական գագաթնակետին։ Տարեսկզբից ոսկին աճել է 57%-ով։ Գեոպոլիտիկ ճգնաժամերի, տոկոսադրույքների իջեցման սպասումների, կենտրոնական բանկի գնումների եւ ներդրումային ֆոնդերի մեծ հոսքի շնորհիվ, իսկ արծաթի գինը հասել է 52.49 դոլարի։ Մինչդեռ Bank of America-ն կանխատեսում է ոսկու $5,000 հասնելը 2026 թվականին։ SpaceX ընկերությունը գործարկել է իր 11-րդ Starship հրթիռը Տեխասից։ Այն փորձարկում էր ցույց տալու, որ հսկայական հրթիռը կարող է օգտագործվել արբանյակներ տիեզերք բարձրացնելու եւ հետագայում մարդկանց տանելու լուսին ու Մարս։ Հրթիռը վայրէջք է կատարել Մեքսիկայի ծովածոցում, որը 2025 թվականի հունվարին Միացյալ Նահանգների նախագահի հրամանով սկսել են անվանել ամերիկյան ծովածոց։ Դավիթ Գենջոյան, Reopen Media։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշի հետ հանդիպման ժամանակ Կովկասի մահմեդականների վարչության նախագահ Շեյխ Իսլամ Ալլահ Շուքյուր Փաշազադեն զրպարտել է հայ եկեղեցուն ու Սփյուռքին, ասելով, թե երբ Ադրբեջանի ու Հայաստանի քաղաքական ղեկավարությունները ջանքեր են գործադրում կառուցողական համագործակցության մթնոլորտում խաղաղություն կառուցելու համար, հայ եկեղեցին եւ Սփյուռքը բոլոր ուժերով ապակառուցողական քարոզչություն են իրականացնում այդ գործընթացն իբր խափանելու համար։ Շարունակելով քանդել բամբասանքի կծիկը Ալլահ Շուքյուրն ասել է, թե մինչ երկու երկրների քաղաքական ղեկավարությունները քայլեր են ձեռնարկում խաղաղության ուղղությամբ, հայ եկեղեցին իբր կոչի անում ռևանշիզմի եւ նոր բախման։ Ի լրումը նա փորձել է Արցախում հայկական մշակութային ժառանգության ոչնչացումը եւ յուրացումը որպես վերականգնողական աշխատանք ներկայացնել։ Մինչև Եգիպտոս մեկնելը Փաշինյանը կրկին մարտահրավեր է նետել նախկին 3 նախագահներին Արցախի խնդրի շուրջ բանավեճի անուղղակի հրավերով։ Փաշինյանի ասելիքն այն է, որ եթե նախկին նախագահների նկարագրած լուծումներն այդքան լավն էին, ինչու նրանք չեն իրագործել դրանք։ Նախագահների արձագանքն ընդհանուր առմամբ այս թեմային տարբեր է, սակայն նրանց երեքին էլ միավորում է Փաշինյանի հետ Ղարաբաղյան բանակցությունների հարցով բանավեճի ցանկության բացակայությունը։ Դիտենք տեսանյութը։ Փաշինյանը հերթական անգամ մարտահրավեր է նետել նախկին նախագահներին, վարկածներ շարադրելով Արցախյան խնդիրը վերջնականապես լուծած չլինելու իր պատկերացրած պատճառների մասին։ Ինչու Հայաստանի նախկին 3 ղեկավարները կյանքի չեն կոչել Արցախի հարցի իրենց իսկ նկարագրած հոյակապ լուծումները, հարցրել է Փաշինյանը եւ ինքն էլ պատասխանել իր հարցադրմանը, նշելով իր տարբերակները։ Առաջինը, որ նրանք ցուցաբերել են հանցավոր անգործություն, գուցե ծառայելով ոչ թե Հայաստանի, այլ օտար երկրների շահերին, մեզ զրկելով Ղարաբաղի հարցի հոյակապ լուծումից կամ լուծումներից, եւ երկրորդ տարբերակը, որ նրանց կողմից նկարագրվող այդ հոյակապ լուծումները պարզապես մտավարժանքի վրա հիմնված քաղաքական խաբեություն են եւ դրանց իրագործումը երբեք էլ հնարավոր չի եղել։ Հայ ազգային կոնգրեսի փոխնախագահ Լևոն Զուրաբյանը պնդում է իրենց իշխանությունը, նկատի ունենալով Լևոն Տեր-Պետրոսյանի նախագահության շրջանը հաջորդ կառավարություններին է փոխանցել շատ ուժեղ ռազմական եւ բանակցային դիրքեր։ Մենք հասցրել էինք բանակցությունները միաստիճանի, երբ որ աշխարհը պատրաստ էր ընդունել Լեռնային Ղարաբաղին որպես միջազգային իրավունքի սուբյեկտի, որովհետեւ 97 թվին մեզ առաջարկվել էր խաղաղության մի պլան, ըստ որի
Լեռնային Ղարաբաղը նախ պետք է ստորագրեր այդ փաստաթուղթը, որ այդ պլանը կայանար, այսինքն իր ստորագրությունը հավասարապես Հայաստանի ու Ադրբեջանի հետ հայտնվելու էր այդ խաղաղության պլանի փաստաթղթի տակ, եւ երկրորդը Լեռնային Ղարաբաղը ստանում էր իրավունք վետոյի իր ապագա ստատուսի վերաբերյալ։ Տարիներ շարունակ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների առաջարկած հիմնական փաստաթղթերը, որոնք հայտնի են որպես մադրիդյան սկզբունքներ, որոնց շուրջ կողմերը համաձայնել էին արդեն երկրորդ նախագահի օրոք կամ Լավրովի պլան, որը բանակցային սեղանին էր հայտնվել, արդեն երրորդ նախագահի շրջանում նախատեսում էին փուլափաթեթային լուծում։ Զուրաբյանը նշում է, դրանք ներառում էին Արցախի հարակից 5 շրջանների վերադարձ Ադրբեջանին, Քելբաջարի եւ Լաչինի հարցի կապումը Արցախի վերջնական կարգավիճակի հետ, փախստականների վերադարձ եւ միջազգային խաղաղապահ ուժերի տեղակայում։ Արցախի վերջնական կարգավիճակը պետք է որոշվեր Արցախի բնակչության ազատ կամ արտահայտության հանրաքվեի միջոցով, որի արդյունքի ընդունումը կողմերի համար պարտադիր էր։ Քննադատների կարծիքով այս պլաններից հրաժարվելն է հանգեցրել պատերազմի, հազարավոր զոհերի եւ տարածքային ծանր կորուստների, առանց կարգավիճակի հարցում որևէ հստակության։ Քոչարյանը եւ Սերժ Սարգսյանը իրենք այնուամենայնիվ ուզում էին կարգավիճակի խնդրի շուրջ ինչ որ մի բան ավել ստանային, քան ասենք ստացել էր Տեր-Պետրոսյանը։ Նրանք գոնե բանակցում էին, Փաշինյանը դա էլ չարեց։ Պատիվ ունեմ խմբակցության քարտուղար Հայկ Մամիջանյանն անընդունելի է համարում Փաշինյանի մեղադրանքները, նշելով, որ նա բանակցային գործընթացը սկսել է զրոյական կետից։ Բանակցային ժառանգության մասին խոսել է իր իսկ 20 թվականի կապանում տեղի ունեցած ասուլիսի ժամանակ, ներկայացնելով փաստաթուղթ, ինչի համար հետագայում այսպես ասած հաթաթա ստացավ համանախագահներից, որ չի կարելի գաղտնի փաստաթղթերի հրապարակել, բայց այնտեղ ներկայացրեց, որ այդ պահին բանակցվում էր սեղանին դրված 5 շրջանների դիմաց միջանկյալ կարգավիճակը ենթադրում էր Արցախի իշխանությունների ճանաչում, այդ թվում նաև դատական իշխանության ճանաչում։ Արցախի իշխանությունները Արցախը որպես այդպեսին իրավունք էր ունենալու մասնակցել իրեն վերաբերվող հարցերի քննարկմանը ԵԱՀԿ-ում։ Պատասխանելով հարցին, թե ինչու մինչև 2018 թվականը խնդիրը վերջնական լուծում չէր ստացել, Մամիջանյանը շեշտեց, որ բանակցային գործընթացը դրված էր այնպիսի ռելսերի վրա, որոնք բացառում էին հակահայկական լուծումները։ Այն ժամանակ մենք հասել էինք հետևյալ երկու կարևորագույն արձանագրումների։ 1. Արցախում հայեր էին, ապրում էին անվտանգ, պետական ինստիտուտները գործում էին, մեզանից յուրաքանչյուրն էլ այցելել էր Արցախ կամ դրա հնարավորություն ուներ։ Մամիջանյանի խոսքով նախկին իշխանությունները կարող էին համաձայնել ավելի ցածր նշաձողի, սակայն նպատակը հայանպաստ լուծման հասնելն էր, պահպանելով Արցախի անվտանգությունն ու գործող պետական ինստիտուտները։ Նիկոլ Փաշինյանի պնդումները, թե իշխանության գալու պահին Արցախը կորցրել էր անկախ լինելու տեսական ու գործնական հնարավորությունները, բացահայտ սուտ են եւ կեղծիք, ասում է ընդդիմադիր падգամավոր Արթուր Խաչատրյանը։ Փաշինյանը դեռ 19 թվականին հայտարարել էր, որ ինքը բանակցությունները սկսել է զրոյական կետից, այլ ոչ թե Սերժ Սարգսյանի թողած կետից։ Նրա խոսքով Փաշինյանը 2018 թվականին Սերժ Սարգսյանից ժառանգել է բանակցային մի փաստաթուղթ, որը հայտնի է որպես մադրիդյան սկզբունքների նորացված ու վերջին տարբերակ։ Այս առաջարկը նախատեսում էր Արցախի վերջնական կարգավիճակի որոշում, պարտադիր իրավական ուժ ունեցող հանրաքվեի միջոցով։ Կար բանակցային գործընթաց, որին մտնում էր փակուղի, դուրս էր գալի փակուղուց, բայց ռազմնայնածավալ այդ ագրեսիան, որը մենք տեսանք 20 թվականին, չկար։ Նիկոլ Փաշինյանը գիտակցաբար կամ ոչ գիտակցաբար խափանեց բանակցային գործընթաց։ Իսկ երբ բանակցությունները ընդհատվում են, սկսում է պատերազմը։ Ըստ Խաչատրյանի, Փաշինյանը փորձելով կտրել Գորդիան հանգույցը իրականում խորացրեց խնդիրը, հանգեցնելով աղետի։ Նարնե Ղուկասյան, Լևոն Ոսկանյան, Reopen Media։ Թվային դարաշրջանում հոգեբաններն ահազանգում են երեխաների վրա սոցիալական ցանցերի բացասական ազդեցության մասին եւ դրա դեմ պայքարում առաջնային դեր վերապահում ծնողներին։ Մեր հաջորդ ռեպորտաժում 3 երեխաների մայրը փոխանցում է իր փորձը, պատմելով, թե ինչպես է վերահսկում երեխաների հեռախոսն ու սոցցանցերում անցկացրած ժամանակը։ Իսկ հոգեբանը բացատրում է, թե ինչու է կարևոր սահմաններ դնելը եւ երեխաների հետ անկեղծ զրույցով վտանգների մասին բացատրությունները, ինչպես գտնել հավասարակշռություն վիրտուալ եւ իրական աշխարհների միջև։ Դիտենք Աննա Հարությունյանի ռեպորտաժը։
Դեռ դասիա եւ 0 րոպե այսօր օգտագործվում է, այսօրվա սահմանաչափը 1 ժամ 45 րոպե է։ 3 երեխաների մայր Իրինա Չալտիկյանը գտել է երեխաների սոցցանցային վարակից հեռու պահելու խնդրի լուծումը։ Այն է վերահսկել երեխայի հեռախոսն ու դրանով անցկացրած ժամանակը։ Թեև սոցցանցերը կարող են ունենալ որոշակի կրթական եւ ստեղծագործական օգուտներ, դրանց բացասական ազդեցությունը շատ ավելի մեծ է։ Հետևորդների քանակ, լայքերի մրցավազք եւ կեղծ իդեալներ։ Սա այն իրականությունն է, որտեղ այսօր մեծանում են երեխաները։ Սոցիալական ցանցերը, որոնք դարձել են կյանքի անբաժան մաս, ուսումնական մրցակցությունը փոխարինել են թվային հարթակներում պայքարի թատերաբեմով։ Ես ունեմ 3 բալիկ, 6, 8 եւ 12 տարեկան, բոլորի հետ ի սկզբանե պայմանավորվել եմ, որ հեռախոս կունենան 10 տարեկանից, եւ մեծ տղաս արդեն 12 տարեկան է, նա 10 տարեկանից ունի հեռախոս եւ ներբեռնել եմ հավելված, որի միջոցով կարողանում եմ կառավարել իր ամբողջ գործունեությունը։ Հոգեբան Լիլիթ Խաչատրյանի խոսքով սոցցանցերով եւ համակարգչային խաղերով բեռնված հեռախոսները ոչ միայն երեխաներին կտրում են իրականությունից եւ ուսումնական գործընթացից, այլև կարող են հանգեցնել լուրջ խնդիրների։ Երեխան ողջ օրը անցկացնելով սոցիալական ցանցերում կտրվում է իր հիմնարար առաջնահերթ գործունեության տեսակից, կրթությունից եւ որը որ կարող է առհասարակ երկարատև մնալը սոցիալական ցանցերում վնասել երեխայի եւ հոգեկան գործընթացները եւ մտածողությունը։ Մասնագետները հատկապես վտանգավոր են համարում TikTok-ի նման հարթակները, որտեղ վերահսկողությունը դժվար է եւ ցանկացած բովանդակություն կարող է հասանելի դառնալ երեխային։ Երեխաները չունենալով զարգացած քննադատական եւ վերլուծական մտածողություն կարող են ընկալել տեսածը որպես բացարձակ ճշմարտություն, ինչը խեղաթյուրում է նրանց արժեհամակարգը։ Երեխան որպես կանոն քննադատական մտածողություն դիտած նյութերի նկատմամբ շատ քիչ է կարողանում ձևավորել, հատկապես եթե տեսնում են նյութը, որ հայտնվեց իր մոտ շատ լայքերով են ողողված, իրեն թվում է, թե դա միանգամայն իրականություն է եւ դա արժեք է իր համար։ Բացասական զգացումներ կարող է առաջանալ երեխայի մոտ, ստրես, հուզական գրգռվածություն։ Սա իր հերթին հանգեցնում է կեղծ իդեալների ընդօրինակման փորձերի եւ որպես հետևանք ինքնագնահատականի կտրուկ անկման, ստրեսի եւ հոգեբանական տառապանքի։ Երեխաները կարող են ստեղծել իրենց իդեալականացված կերպարները, փորձելով ինքնահաստատվել ոչ թե իրական, այլ վիրտուալ աշխարհում։ Այս կոնտենտներով երեխաները կարող են իրենք ստեղծել որոշակի կերպարներ, հերոսացված, իդեալականացված, որը որ իրենց կերպարից, իրենց իսկ սեփական կերպարից միանգամայն շատ հեռու է եւ սրանով փորձեն ինքնահաստատվել։ Այսինքն խաբկանքի շեմը իրականության եւ սոցիալական հարթակներում գոյատևման, ինքնահաստատման, ինքնաներկայացման շատ մեծ է։ Երբ իրականության եւ թվային խաբկանքի միջև սահմանները ջնջվում են, ծնողների դերակատարումը դառնում է առանցքային։ Ըստ մասնագետի արդյունավետ միջամտությունը երեխայի հետ գիտակցված երկխոսությունն է։ Առհասարակ պետք է սովորացնել, որ երեխան կարողանա վերահսկի։ Սովորաբար ցանկացած իրողության մեջ, որպեսզի մենք ուզենանք հասնել մեր ցանկալի արդյունքին, շատ կարևոր է ինֆորմացիայի բացատրություն, ինֆորմացիա տալը երևույթի մասին։ Ունեմ տղայիս հետ պայմանավորվածություն պարբերաբար ստուգել իր չաթերը, որովհետև ես ինչքան էլ փորձեմ վերահսկել հավելվածի միջոցով, այդ իրենց ընկերական չաթերում շատ են ուղարկում տարբեր վիդեոներ եւ այլն։ Ուղղակի ունեմ պայմանավորվածություն, որովհետեւ ես կարողանամ վերահսկեմ այն, ինչ իրեն կարելի է եւ իրեն կարելի չէ, նայում եմ իր չաթերը։ Միայն այն բանից հետո, երբ վստահության մթնոլորտում վարվող զրույցները արդյունք չեն տալիս, կարելի է անցնել ավելի խիստ միջոցների։ Հեռախոսը վերահսկող հավելվածները թույլ են տալիս սահմանել ինչպես էկրանային ընդհանուր ժամանակ, այնպես էլ սահմանաչափեր կոնկրետ հավելվածների համար։ Հավելվածը թույլ է տալիս վերահսկել երեխայի ընդհանուր ժամանակը հեռախոսի մեջ, նաև վերահսկել եւ տեղադրել սահմանաչափեր կոնկրետ հավելվածներում երեխայի ժամանակի անցկացման չափը։ Մասնագետների համոզմամբ սոցիալական ցանցերի ազդեցությունը նվազեցնելու ամենաարդյունավետ միջոցը ծնողի ակտիվ մասնակցությունն ու բաց հաղորդակցությունն է։ Վերահսկողությունը կարող է օգնել սահմաններ գծել, բայց առանց վստահության եւ կրթության այն չի ապահովի ցանկալի արդյունք։ Աննա Հարությունյան, Ստեփան Տիգրանյան, Reopen Media։
Սևանա լճի մակարդակը հոկտեմբերի 6-ից 12-ն ընկած ժամանակահատվածում իջել է 3 սանտիմետրով և կազմել 1900 մետր 37 սանտիմետր, որն անցյալ տարվա նույն օրվա մակարդակից ցածր է 12 սանտիմետրով, իսկ 2025 թվականի հունվարի 1-ի մակարդակից 2 սանտիմետրով։ Հիդրոթերապևտաբանության և մոնիթորինգի կենտրոնի տվյալով Արփա Սևան ջրատարով հոկտեմբերի 6-ից 12-ն ընկած ժամանակահատվածում Սևանա լիճ տեղափոխված ջրի քանակը կազմել է 1 միլիարդ 277 միլիոն խորանարդ մետր։ Սևանա լճից բաց թողնված ջրի ծավալը ըստ Հրազդան հեկի Ուղղաթեք ջրանցքի Գեղամավան դիտակետի հոկտեմբերի 6-ից 12-ն ընկած ժամանակահատվածում ընդհանուր գումարային բաց թողումը կազմել է 181 միլիոն խորանարդ մետր։ Այժմ պատրաստվեք բացահայտելու Հայաստանի աննկարագրելի գեղեցկությունը վերևից։ Բացահայտիր Հայաստանը երկնքից միջազգային փառատոնը Հայաստանի երկինքը վերածել է վառ գույների տոնի, օդապարիկներ աշխարհի տարբեր ծայրերից, ռոմանտիկ պահեր, սպորտային մրցակցություն և անմոռանալի արկածներ։ Ինչպես է Հայաստանը ներկայանում թռչնի թռիչքի բարձրությունից և ինչ անակնկալներ են սպասում մասնակիցներին։ Իմ գործընկեր Աննա Մարգարյանն է մասնակցել այդ արկածներին և ռեպորտաժ պատրաստել։ Հայաստանի երկինքը զարդարված է օդապարիկների վառ գույներով։ Բացահայտիր Հայաստանը երկնքից միջազգային փառատոնն է մեկնարկել հոկտեմբերի 10-ից։ Այն կտևի մինչ հոկտեմբերի 15-ը։ Եվ ընդամենը մի քանի րոպեից մենք արդեն կլինենք վերևում։ Այս տարվա փառատոնն արդեն 7-րդն է, մասնակցում են 2 տասնյակից ավելի օդապարիկներ, ոչ միայն Հայաստանից, այլև Բրազիլիայից, Անգլիայից, Իտալիայից, Բուլղարիայից, Ռուսաստանից, Վրաստանից և Ճապոնիայից։ Կազմակերպիչների խոսքով փառատոնը հոկտեմբերին անցկացնելու որոշումը պայմանավորված է հենց այս ժամանակահատվածում հնարավոր երեկոյան թռիչքներով։ Դրանց նպատակը զբոսաշրջիկներին ու մեր երկրի հյուրերին Հայաստանի գեղեցիկ բնապատկերները վերևից ներկայացնելն է։ Փառատոնը ներառում է նաև սպորտային մաս, օդաչուները մրցում են տարբեր անվանակարգերում, իսկ հաղթողները ստանալու են մրցանակներ։ Կազմակերպիչները նշում են, որ արդեն քննարկվում է հաջորդ տարի փառատոնը 2 մասի բաժանելու տարբերակը, առանձնացնելով սպորտային և ցուցադրական թռիչքները։ Իսկ մենք վայելենք այս հրաշք տեսարանը։ Я из Московской области. Ես Մոսկվայի մարզից եմ։ Հիմնականում այնտեղ եմ թռչում։ Ընդհանրապես առաջին անգամ եմ Հայաստանում եւ առաջին անգամ եմ մասնակցում փառատոնին։ Соревнования проходят на точность, то есть Մրցումներում հաջողությունը ճշգրտության վրա է հիմնված, այսինքն ամեն բարձրության վրա քամին տարբեր կերպ է փչում եւ պետք է այնպիսի հոսանք գտնես, որ հասնես որոշակի վայր, որը մրցավարները նշում են գետնին խաչով։ Այսօր օրինակ մեր խաչը նարնջագույնն է, այն արդեն կարելի է տեսնել։ Чтобы победить, немножко Հաղթելու համար մի փոքր խիզախություն, մի փոքր բախտ եւ իհարկե վարպետություն, օդապարիկը կառավարելու։ Բացահայտիր Հայաստանը երկնքից փառատոնն անցկացվում է Հայաստանի էկոնոմիկայի նախարարության զբոսաշրջության կոմիտեի աջակցությամբ եւ նպաստում արկածային զբոսաշրջության զարգացմանը։ Օդապարիկով թռիչքը ոչ միայն սպորտ է, այլև ռոմանտիկա։ Միայն այսօր երկնքում 3 ամուսնության առաջարկ է եղել։ Честно, мы встречаемся чуть менее месяца. Մենք հանդիպում ենք մենք ամսից ավելի քիչ, բայց ես հասկացա, որ սա այն մարդն է, որի հետ ուզում եմ անցկացնել իմ ողջ կյանքը, եւ ավելի լավ պահ, քան թռիչքն օդապարիկով Արարատի ֆոնին, պարզապես չէր կարող լինել։ Թռիչքի վերջում կա հատուկ արարողություն։ Մեզ օծում են Գառնիի, Դուքս և Դքսուհի։ Воздухоплавание появилось во Франции в 1783 году благодаря 2 братьям. Их звали Этьен и Джозеф Монгольфье. Ավանդույթը գալիս է Ֆրանսիայի թագավոր Լյուդովիկոս 16-րդից։ Առաջին օդագնացներին նա ոչ միայն շնորհեց ազնվականի տիտղոս, այլև նվիրեց այն բոլոր հողերը, որոնց վրայով նրանք թռչել էին։ Այսօր մենք իրականացնում ենք այս գեղեցիկ արարողությունը, պահպանելով օդագնացության պատմությունն ու ավանդույթները։ Поздравляю, графиня. Այսպիսով բացահայտիր Հայաստանը երկնքից փառատոնը ոչ միայն սպորտային իրադարձություն է, այլև տոն, որը միավորում է մարդկանց, ստեղծում անմոռանալի պահեր եւ հիշողություններ ամբողջ կյանքի համար եւ աշխարհին ներկայացնում մեր երկիրը թռչնի թռիչքի բարձրությունից։ Աննա Մարգարյան, Լևոն Ոսկանյան, Reopen Media։
Եվ թողարկման վերջում ֆուտբոլի աշխարհի առաջնության ընտրական մրցաշարում Հայաստանի հավաքականն այսօր կանցկացնի եւ խմբի 4-րդ տուրի հանդիպումը ազգային ընտրանին գլխավոր մարզիչ Եղիշե Մելիքյանի առաջնորդությամբ արդեն անցկացրել է նախախաղային մարզում Դուբլինում։ Հիշեցնեմ, մեր հավաքականը Իռլանդիայի թիմին Երևանում հաղթել էր 2-1 հաշվով, 3 տուրից հետո Հայաստանի ազգային թիմը 3 միավորով 3-րդ տեղում է։ Այսքան այս ժամի համար հիշեցնեմ, որ մեզ կարող եք գտնել սոցիալական բոլոր հարթակներում, մենք աշխատում ենք հանուն Հայաստանի Հանրապետության։ Ես Անին եմ Զաքարյան, կհանդիպենք հաջորդ թողարկման ժամին 17:00-ին առայժմ։